Նինոծմինդայի մշակույթի տան թատերական ակումբը գործում է արդեն բազում տարիներ, բայց այսօր նա ունի մի շարք խնդիրներ։ Առաջին կարևոր խնդիրը դերասանների պակասն է, որը հանդիսանում է թատրոնի ողնաշարը։ Մնացած մանրամասները մեկնաբանում է թատրոնի ռեժիսորը։ Չենք կարող միանշանակ ասել, որ լավ չէ, բնականաբար թատրոնը դեռևս գործում է, եւ մենք գոնե այս փուլում պատրաստվում ենք ինչ-որ կարճ ներկայացումներ բեմադրել, որովհետեւ երկար ներկայացումներ բեմադրելու հնարավորություն այս պահին ոչ թե չկա, այլ սահմանափակ է, որովհետեւ այսօր ունենք շատ դերասանի խնդիր, եւ միակ պատճառներից մեկը նաեւ դա է։ Երևի թե ձեր նշած բոլոր տարբերակներն էլ պատճառ են հանդիսանում։ Մի կողմից չունենք մարդիկ, ովքեր ունեն դերասանական կրթություն, մյուս կողմից մարդիկ, ովքեր հնարավորություն ունեն սիրողական մասնակցելու, բնականաբար չեն կարող թողնել իրենց առօրյան, իրենց կենցաղը եւ գան որպես սիրողական կամավոր թատրոն խաղան։ Ինչ վերաբերում է աշխատավարձով աշխատելուն, ես կարծում եմ, որ շատ երիտասարդների հետ եմ շփվում եւ երբ հարց եմ տալիս, թե կաշխատեք, օրինակ, ենթադրենք այս աշխատավարձով, բնականաբար նրանք հրաժարվում են, որովհետեւ մենք գիտենք, որ ամեն ինչ գնալով թանկանում է եւ այդ աշխատավարձը մարդկանց հնարավորություն չի տալիս, որպեսզի գան ու մասնակցեն կամ դերեր խաղան։ Նաև կա այստեղ մեկ այլ խնդիր, ծնողները ենթադրենք չեն թողնում իրենց երեխաներին, որպեսզի բեմ բարձրանան։ Այդ խնդիրը եւս կա, դա արդեն գալիս է ընտանիքից, մարդու մենթալիտետից, չես կարող ոչ ոքի ստիպել այս տարում։ Մշակույթը ազգը պահող ու ավանդույթները սերունդներին փոխանցող ամենակարևոր գրավականն է։ Հարկավոր չէ խուսափել բեմից, այլ ընդհակառակը, լինել նրա մի մասնիկը։ Սա է երիտասարդներին ուղղված մեր ամենակարևոր խորհուրդը։